Բայց չեմ ուզում մաղմուկ բարձրացնել, իսկ առանց աղմուկի… Ասաց եմ ինչ է եղել, գիտես, ես կարողանում եմ առանց աղմուկի, ամեն ինչ տեղը դնել. Սիրեմ, Անիին հիշում ես, չեմ… Հիշում եմ, ոչ չեմ հիշում, քո աշխատող Անիին հիշում եմ. Հա, իմ աշխատող Անիին, այսօր երեկոյան նրան փախցրել են. Հարսանիք են կանել։ Ոչ, չեմ կարծում, որ բանը նրան ասնի, ես մտածում եմ, որ նրան Պարոնյանի տղան է փախցրել։ Հա, Անին Պարոնյանի տղայի հետ էր հանդիպում, մինչև այդ դեպքերը, ճիշտ է։ Չէ, այդ դեպքից հետո էլ չէր հանդիպում։ Ու հիմա… Հիմա ես մտածում եմ, որ նա է, դեռ կարող ես ուրիշ մեկը լինել, բայց ով պետք է լիներ։ Մի րոպե, Տիգրան, Պարոնյանը չէր փախել ընտանիքի հետ երկրից։ Դե… Հա, չնայած հնարավոր է, որ ոչ մի տեղ էլ չեն գնացել։ Ամեն ինչ հնարավոր է։ Սպասի մտածել։ Ասի Ֆրանտ, ես կրկնում եմ, որ չեմ ուզում աղմուկ բարձրանա։ Այդ պատճառով ուրիշ քեզ եմ խնդրում, որ օգնես։ Արի մի պահ մտածենք, որ ուրիշ տղա կա։ Չեմ կարծում Անին կասեր ինձ։ Անգամ չեմ պատկերացնում, որտեղ կարող են հիմա լինել, եթե իմանայի ինքս կգնայի ու… Պետք չի, նման բաները այդպես չեն արվում, ես հենց հիմա կասեմ, որ քեզ զանգել է։ Ով? Մի տղա կզանգի, վստահելի մարդը, սենց ասեմ, իմ մարդկանցից է, նախկին ոստիկանը, բայց նախկին, պագոնների հետ միասին ամեն ինչ անցյալում է թողել, հիմա ինձ հետ աշխատում, հասկացար, ամեն ինչ կանի ոնց որ պետք։ Լավ, սենց ասեմ, իրանից բացի ոչ մեկ չի կարող ես գործը արագ մաքուր անել, Էրիկա անուն է, սպասի, հեսա կզանգեմ։ Հասկացա։ Հիմա կզանգի քեզ, դու որտեղ ես? Ընկերությունում։ Ես քնած չես։ Հեսա քնում եմ։ Ինչ է հեղել, այդ ում էիր զանգում։ Աննա Բալես, ում էիր զանգում։ Վարդանին մոմ։ Ինչ։ Էժամին։ Մամ, ուղղակի Վարդանը խնդիրներ ունի, ես էլ նոր հիշեցի, որ պետք է զանգեի, մոռացել էի, զանգում էի, տեսնեմ ոնց է։ Աննա Բալես, այս ժամին, հա, այդ տղեն մեծ տղա է, ուրիշ շրջապատ ունի, դու ինչ գործ ունես, ինչի համար ես խառնվում իր գործերին, հա։ Մամ, հանգիստ եղի։ Ո՞նց հանգիստ լինի։ Ինչ կարքին է։ Աննա, եթե կարքին լիներ, դու հիմա հանգիստ քնած կլինեիր։ Աննա, ես
այդ տղայի դեմ ոչինչ չունեմ։ Ես ուղղակի անհանգստանում եմ քո համար։ Մաման հանգստանալու ոչ մի պատճառ չկա։ Վարդանը հաստատ ինձ վտանգի մեջ չի գցի, կարաս հանգիստ լինես։ Ես իրան շատ լավ եմ ճանաչում։ Չգիտեմ, Աննա, բայց զգուշ եղիր։ Քնիկ